Մարաղայի ցեղասպանության 31-րդ տարելիցին նվիրված իրազեկում քննարկումը նախաձեռնել է Կրթության, Գիտության, Մշակույթի և Սպորտի նախարարության աշխատակազմի, Մշակույթի և Երիտասարդության բաժինը, ընդգրկելով ուսանողների բոլոր բուհերից Շուշիի Արսեն Խաչատրյանի անվան հումանիտար քոլեջից ու Եզնիկ Մոզյան արհեստագործական ուսումնարանից։ Հանուն ճշմարտության նշել պետք է, որ Մարաղայով չէ միայն, որ պետք է հասկանայինք ճշնամու մտադրությունները, որովհետև ինչպես 1918-20 թվականների արյունալի դեպքերը, այնպես էլ 88-ից ի վեր տեղի ունեցած այդ ցեղասպանական գործողությունները նույն ձեռագրի վկայությունն են, նույն քաղաքականության հերթական օղակներն են։ 1992 թվականի ապրիլի 10-ին ադրբեջանական բանակը հայկական Մարաղաջուղում իրագործել է խաղաղ բնակչության սպանդ, որի մասին պատմում է «Մարաղա սովորական ցեղասպանություն» ֆիլմը։ Արյունալի իրադարձություններից 2 օր անց Մարաղայի այցելել Մեծ Բրիտանիայի Լորդերի պալատի անդամ Բարոնուհի Քերոլայն Քոքսը, այն անվանելով «Մերօրյա Գողգոթա»։ Հիմնական նպատակն այն էր, որ երիտասարդության իրազեկել մեր ճշնամու կողմից իրականացվող Հայաստան քաղաքականությունը և այդ ամենը տանել նրան, որ ինտեգրումը ճշնամու հետ այսօր անիրական է։ Ֆիլմի դիտումից հետո պատմաբան Մհեր Հարությունյանն ուսանողների հետ ամփոփել է հետևություններն ու դրանից բխող անելիքները։ Երիտասարդները միակարծիք են. նոր ցեղասպանությունները կանխելու միակ միջոցն ուժեղ պաշտպանություն ունենալն է, որի ուղղությամբ պետք է շարունակ աշխատել։ Տեսականորեն, եթե հանցագործությունը պատժվում է, այլևս այն կրկնվելու քիչ հավանականություն է ունենում, բայց մեր հարևանների գիշատչական բնույթը հաշվի առնելով, ես որպես պատմաբան գտնում եմ, որ ցեղասպանությունը կանխարգելելու հիմնական միջոցը հայկական զինուժի և հայկական պետականության հզորությունն է։ Մարաղայի ցեղասպանության 31-րդ տարելիցին նվիրված իրազեկում քննարկումն ավարտվել է պատմությունից գործնական դասեր քաղելու կոչով։ Նարեկ Սահակյան, Արտավազդ Գրիգորյան, Օրլրատվական։